Բարև բոլորին, վերջապես անում եմ պելմենիի մրցույթը։ Այսօր պետք է ուտեմ 100 պելմենի 100,000 ֆոլոուի կապակցությամբ։ Ես գրազ եմ եկել, Էդոն հավատում է, որ ես կուտեմ, իսկ Էդգարի ընկերը չի հավատում, որ կուտեմ, ու գրազ ենք եկել իրար հետ, որ եթե ես գրվեցի տորթ եմ, տորթ հա ասեցինք էդ, հա? Բա խորովածի սեղան։ Հա, խորովածի սեղան եմ պատիվ տալիս։ Եթե ես կրում եմ, Էդոյի ընկերն է խորովածի սեղան պատիվ տալիս մեզ։ Մի խոսքով։ Հիմա հագնվեմ, պատրաստվեմ, գնամ պելմենիները առնելու։ Մենք ամեն օր խորոված ենք դնում, բայց կապ չունի։ Հագնվեմ, գնամ պելմենիները առնելու։ Պատրաստ եմ, գնամ խանութ կա։ Որ դես արդեն խանութում եմ, ու մենակ կարա իմ հեր մարում ինձ ես բան թույլ տա, եկել եմ հեր մարի իմ գեղեցկուհիները, ստեղ սար շատ ավեն էլի, իմ համար պիլմենի են հաշվում, հավորա։ Մենակ նա եք է նիշողում։ Ասես, որ չեն անի ինձ համար։ Սեղա։ Սյո, բաղթը բեր։ Դե մի քիչ ավելացրեք, որ տնեցիքի հուտեն։ Գնում եմ տուն, գնամ տուն, միատ սուրջ խմեմ, որ սուրջ խմեմ, հեշտ կուտեմ ավելի, ես այդպես եմ, սուրջը քաղցրով, որ ուտում եմ, ինձ մոտ ախորշակա բացվում, հու ես հավեսով հաց եմ ուտում, դրա համար հիմա կգնամ տուն, միատ սուրջ կխմեմ, փաթեթներ ունեմ, մի հատ փաթեթներ կբացեմ, որ վերջնական լավ սովածանեմ, ու արդեն սկսեմ ուտել, այ, ինձ մոխնում, հույս ունեմ, կուտեմ։ Աննե մի քանի ացիրուն ֆոտո եմ արել Instagram-ի համար, հեսա սկսում ենք ուտել։ Արդեն երում է, հիմա կլցնեմ պիլմենիները։ Ընտրենք այն տարբերակը, որը 1080 է։ Այս սայա բարի հատանոցը։ Մենք այնտեղ հաշվել ենք, էլի հաշվել։ Ժողովուրդն այստեղ նայեք, չեփած արդեն ամբողջ կոնստրուլյանը։ Ես ինչ ուտելու։ Մենք ստեղ հասա 100։ Հա, հա, դա 102 հատ է։ Ընթացքում դուք կարող եք հաշվել, որովհետև ես չեմ անջատելու էլի կամերան։ Ժողովուրդ, արդեն լցնում ենք պելմենները մեծամանի մեջ, խաբեություն չկա բացարձակ, 100 հատ է, դաժե 102 հատ է, այնպես որ մնացեք մեզ հետ։ Եկես մի հատվածն է, մի հատն է, մի հատ չէ, ավելի շատ է, բայց սա մյուսն է կլինի։ Ես է երկրորդն է, մի խոսքով ժողովուրդ սկսում ենք։ Ես ուրեմն հիմա կդնեմ թայմերը Անահիտի հեռախոսով, շատ տոքո, մի ռոպե, ասենց ոնց արում եմ, սիկունդամեր, տեսեք, սիկունդամերը դնում եմ, որ խաբեություն չլինի, որտեղ դնեմ, որ դուք տեսնեք սիկունդամերը, լավ, որ չի մտածեք էլի ես խաբում եմ, գնացինք, սյա, սկսեցինք, հա, թե կլնի տեղ մի տեղ, Օհո, այ աստված ջան։ Ռոպե, մենք ռոպեի վրա չենք պայմանավորվել, մենք ուղղակի ուտելու վրա ենք էլի պայմանավորվել։ Կարա քարած վրան լիքը։ Ու ես սենց եմ սիրում մայոնեզով։ Շիմ ժողովուրդ ջան։ Գնացին։ Շատ տաք է, կարող է որ մի քիչ սառ լիներ, հեշտ լիներ ավելի։ Եթե կարծեմ։ Եմ ձլնի, ենչա։ Ես հաստան տես ձի չեի կարգում ունել, բոտով ես այդ հան շատ չմ ուղթեմ։ Ես մեզ ավեջուտ կհոգնեմ։ Հոզ։ Մոտիկ նստի։ Կլարում ստրավովյա ունեմ։ Ի՞տ։ Հոյդ մի խանդար։ Ջամովա։ Տասը ծխմի ջա։ Նույնիսկ։ Ձեր չտես, հա։ Ոչ մի կաթիլ չտանեմ։ Ես մասես ցավն է։
Սակո։ Մամի հետ նրանից կերտներից։ Հոգնարդ։ Մասես հոգնում։ Դանդաղ կես, մի հարացան։ Դանդաղությամ կկշտանամ։ Կուլտո, չինաց պետ։ Ամ սի մի հիլով իր մենի ամ։ Ձեզ բաժան են կրենի 51 երկու հոգում չէ։ Մի կիլո է կա։ Լավ հումարի մար։ Հանջան բարը գն են դուս նստեմ։ Որձվը չես գել։ Դա վատանալու եմ լսի։ Չես վատանալու։ Եյի պտի 50-ատ ուզեի։ Կտատի որ սարը լինի ավելի հեշտ կուտեմ։ Չեմ մի գիտի։ Հմ, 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 Բանչ մնաց ապեր։ Դու բանչ մնաց, որ ասում եմ հլտեղն այլի։ 80%-ը տեղն։ Ապե դեմի երկու կիլո խոզի բան շեի կար։ Միատը զրոյոտ արախ իրալ կոլայով, շատ բան պետ չի։ Ադե մեկ է լավ աշմի ինդատ։ Ես մի անգամից վաղը կգամ խորովածի։ Նա եվ մենք շատ տակիր։ Հետ եմ ասում, չմ որանաս էլի հետըտ մի երկու կիլո շեիկա արնես, մեկ է տենց էլի։ Վարա, հո բանը։ Տակ ժամանակ ավելի։ Հեկ կարում ա կամերը էլ մեր։ Վեց հոպեա ուտում եմ արդեն։ Կենաս, դեղ բանը թայներ մեջ այս, նա։ Եջին դրածը։ Շաքա։ Բայց հիմ մեծ որ։ Ինքը գնում ա կալում եմ։ Հա։ Հենա չէ տենում։ Չի կարունեցվում չէ։ Անգան որ պակում ես բրիլաժանյան էլի գնմա։ Հա մինչև իրան ստոպ չտես։ Սարկա։ Հեմա ուզում արի։ Հելը որ դավ եմ։ Սպանի դեմ։ Սպանի դրան։ Չասում։ Ճիշտ ես ասում։ Ուրիշ ժամանակ երկուսով չենք կարող ուտել։
Ճիշտ ես ասում, ուրի ժամանակ չենք կարա երկուսով ուտենք, բայց որ եսի գրազը ապե։ Համիս խոսք եմ տվել հետևոքնեց, այք ես բան։ Հոսկա տվել պտի ուտի։ Իմ խոսումը սպահեմ։ Համես իրում կսվել եմ։ Մեն մի բզբզա։ Դիրու կուտու։ Պտի ծամ եմ որ կուտամ։ Չասա։ Չէ, ապեր։ Թող զովտա, քեզի բա։ Չի հարատում։ Ոս կուտամ։ Մայմարդ խորված է հետ զորսատ զորչտա։ Է, քեզի։ Զորչտա յանի կրվես էլի։ Հավոր խելաց է։ Ապեր։ Տանոքսի բան չի նում, ապշի երբեք։ Տան մայ մտնում անես կամ չի մտնում, էլի ջոգիր տենցա։ Հետո դու սել ագալիմ։ Մի կոդը տուր, որ չուտի ապե, սենց տեսա, որ չկերա։ Մի տարելքան պրծունում եմ արդեն։ Մեծ տեղեցր ես կերա։ Տաք այս մեկը։ Քանի ռոպեմ ուզում, 10 ռոպե արդեն, 9-ը։ Մակյաժս ես եք մակրվի։ Վեսինայա ապե, այն չը մնաց։ Տաքա, բժիշկ։ Ինչո՞ւ քան։ Բայց ռանդի, ռանդի մի մտ, մտկերո մինգի է։ Տակե։ Ոայ ռողը որ դվատեմ։ Աշա ծարածեմ։ Դեմ ուզում ես խառնի տարեկամ։ Աշա ծարածի։ Կատակամ ժողով ջուրը։ Աշա ջուրը։ Ամզի քաշա ծարա։ Այվի ես էլ կյանքում պերմենի չեմ ընտել։ Նուրջ եմ ասում։ Այս ինչ է ամում։ Չայցիկ մեկ թոք։ Թոք ես շահ է։ Լեսի մետ գնա ես ինչ է շահումով։ Այս տուկի կես ասել իկ ունի է, այթել իրջ սկամպակ կոմ։ Վերախս եք շահում։ Վակ են շողտ, չեմ կամ է։ Հաստատ կեսի կերել եմ արդեն, բայց վատ եմ։ Եսը վատ կնեմ, ես ստեղ ձեր դրմս եմ բողաց կաշիք։ Կաշում եմ բա։ Նավիս ճան, ընդունի, թասը զոգը զոգալի է։ Հան, մեծ չեմ կարամ։ Ես գիտեի ես շատ ուտողան, բայց ընդամենի 50 հատ եմ կերել, հելը բորում։ Այս միամանը շատ է, այսի կարամ ուտեմ, այսի չեմ կարամ։ Որ շատ խոսած դրակ ես նա չես ուտի։ Վայ, հանգստանա պտի չէ։ Չէ, հանգստացար չես ուտի, դի կուլտաս։ Չեմ կամ վիները։ Մի արդեն արդեն են չինական ոչով ուտել է, կուլտա, իպ մանի պես, դիր կուլտու, դիր կուլտ։ Այ, բատ եմ։ Դես մոնձը, մեկը դնում ես, մի սերտևից դնում սխում ես, էլ ինգնում ապ կորը։ Յա, բարդ ես։ Պաբիրոզով չես, նուկր, հա։ Պաբերդիկ։ A few. Ես ու դես գիրքը, հա։ Նոր եկավ։ Դե դի չես ուտում շուշան, մսել ես ջոգում, արա կեր։ Դա մի գրուզի տարա։
Հա, փոճերը չեն թողում։ Ձեր չկա։ Քոսենսի բան։ Ժողովուրդ, ուզում եմ ասել, որ սա անհնար է ուղղակի։ Անհնար է ուտել 100 պելմենի լուրջ մասում։ Հնարավոր է։ Հնարավոր չի։ Վատ եմ ես։ Ուզես քնեմ, բայց ուզում ես ես ուտեմ։ Չէ, երաշտար չի լինի։ Երաշտ։ Քանի որ ասում ես գուսով չեք կարա ուտել։ Կողոմ նարեկ կարել ասյանից։ Չէ, նարեկը 4 հատ կարա ուտի։ Զզվում եմ, որ էլի բնի խորոված ծարք էինք։ Չէ։ Բարելա, բարելա, ոպաս, դոպաս խոսում էին։ Հանգ իա։ Իա։ Ես է։ Բարջ ունա։ Ուշ բանչ ունա։ Եվ ես ինչուն հատ։ Երկում եմ։ Դասական երաշտությունը օգնում է։ Այս գնում։ Ես զովով կեր։ Ո՞նց եմ ասում։ Կամ չեմ կարելու դեմ։ Շաղորդում եմ։ Կարես։ Ոչ, ես սխալ եմ, վсё։ Ես եմ կարամ եմ դրոպը հանգստանամ։ Կարամ, չէ։ Հանգստացել եմ չես ուտել։ Իսկ եթե ջուր խմեմ վրայից։ Ջուր խմիր, բաբշե չես ուտել։ Այդ շատ վատ տարբերակա։ Դա թարշվենք ինչքան եմ մնացել։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Եկեր։ Իրոպե։ Երկուս երկուս քիչ բան։ Ուհ։ Երկուս։ 3 4 5 6 7 8 9։ Այսինքն 19 տաստեղ մնացել։ Այսինքն ես կեսը կերել եմ դա բիլ։ Կեսը հաստատ կերել եմ։ Դեռ չես օգնի։ Օգնելը որն է, վատ է։ Ես ինչ կարծիք ունեմ։ Ես մեկը չկա։ Ես չի եղա երբեք։ Ես բաց եմ տեսել։ Մենակ ես եմ ասում։ Բայց այստեղ ինչքան է։ 19 հատ։ Չէ, դու ինչքան ես այստեղ։ 50 հատ, 60 հատ արդեն կերել եմ։ 60։ Հա։ Այսինքն պիտի ստեղը 40 ու։ Այսինքն ստեղը 40 ու։ Այդ դու խոտով անցիստեց հետ կտան խոհոտից։ Հաշեմ։ Ոչ, մենք արդար մարդիկ ենք։ Ընդհանրապես այստեղ 3 հատ ֆիլմերի էր։ Այս ասես տխկալոն մեջ եմ։ Զզվում եմ, որ հաղթի պիտի։ Բայց ուզես կարաս գնես։ Ասես, քան տարի Ամերիկայում ուզում գնամ, չի ստացվում։ Ասես չեմ կարա։ Ինչ չա, չկարաս։ Ես զրացեմ։ Тошнит до невозможности. Характер не слав чепчепан е маре бомо. Шата бан, чоран. Чора, а мне зокнес. Намо перменер, бат зизгум ам ахан из перменер. Эль воч ми рецепторыш чи ашхатум, жоу. Менак стэмса, айс тэ шарват, айс тэ. Бэээ.
Եկեք հասկանանք, ինչ քանա մնացա։ Ինձ եմ բերում։ Մորա 60-ը։ Ինչ 60-ը շատ, հիմա հաշվում ենք։ Սան 7 պլյուս ընդեղել, կեսից շատը կերել եմ, 60-ը կերել եմ։ Սետս խորնում ա։ Սա 20 ռուբլին կլրանա և ես կկշտանամ։ Սա 7 շկանեք մնացել։ Մասեմ, 40 հատ, 40 հատ մնացել։ 40 Հապել, 40 հատը մնացել, թե չէ։ Գիտեք թե ինձ երկարացամուն, կուլ չի դնում։ Ուզում եմ ջուր կդառնամ։ Հիմա կուլ չի դնում։ 60 հատից հետո կուլ չի գնում։ Ուտելու է ապել։ Վատ է։ Չէ արա։ Պալուբելու խորովածի օրա, եկուց։ Այսօր չեն կարա, եկուց խորովածի օրա դառնում մեկը։ Պետի 50-ը տասել։ Նա միտքը որն է, որ պետի գրազ գա, գիտենա, որ պետի կրվի նորից գրազ գա։ Չէ, պետի կրվի, ձեր չի։ Ասել եմ ապել, պետի կրվի, չեք բաժանում։ Ձեզ գիտեք քանի անգամ արել։ Տեսվելի ա դեմ կեղե։ Գոնի ունեք գրազ գայք, ես ուտել։ Դու? 10-ից ավել չես ուտել։ Տնական ու տունե, տնական ու ուտել։ Ախ կա ուղակի զուզվելի ա։ Չեմ կարում էլ ուտել։ 60 է, չէ ասել, 60 հատը կերա։ Ես 100 էի։ 60 կա 100 բան ասեմ։ 60-ը ասել։ Հա։ 60-ը դա ասել ուտել, թե 100։ 60։ Ասել եմ 40-ն է վաղ ուտել։ Շուրտը կեր դե բարը։ Գամ ծամու են, կուր չի գնում, դեր ճողով։ Մի ծամի են, ովա իմա պիր մենի ծամում։ Ոչ մեկ պիլմենին չի ծանում, ապա։ Պատժի ձև է սա։ Մարդի կուլ են տալի դիլը։ Ես ով ավորես, ստանում ես։ Հետո վատ եմ։ Ես ասակ բարը։ Ոսի խետա։ Խետա։ Ուզումա։ Ախպե եթե չակ մարդ։ Ահ, այ հավորատ ջեր, ինդ երեխեքը շատ են գոցե։ Չէ ասեցի, որ բան 102 ատա։ Չես հաշվել, խիշուշը։ Հաշվել եմ 2 անգամ։ Ու բայլուշկը։ Հաշված տվելուն 102 ատա եք է, էլի։ 2 բլդուխներով եմ արդեն ուտում։ Ենք 2 ատա հես, ինտի ես կուտել։ Կոնե 80 նորուտի կրացքը հաշվենք։ Հա։ Իսկ որ 90? Հախակ, հա? Ինձի պապաշտեք պետ չի։ Ասմա, որ 80 հասնի, առաղը ես կբերեմ։ Մա 60-ի դեպքում ինչ հաբերեմ։ 60-ի դեպքում ինչ։ Տորդ կբերի միա։ 90-ի դեպքում է հիշ բան չեմ բերեմ։ Տորդը չի բերի։ 90 ասմա, որ հիշ բան չեմ բերեմ։ Զուզվում է։ Զուզվում է։ Վատ է։ Հա։ Սատկացնեմ։ Հա։ Ել կանի ու կեր։ Համբեր եք, էլ մի ռոմբ է։ Վազը ձուկարը չէ գիտել։ Այդ կապ չունի ապե, հետել է տարբերը։ Դե չի գիտեմ եմ ուր գնաց։ Ոնց հաշիր չի։
Հապաս դուտես ինք կարաս, չէ եկաս, չէ, ինք է հետել չի կարանի։ Այս, նեզ վստաղ գնացի։ Ասում նեզ վստաղ գնացի։ Ես որը կանդիր չունեմ։ Դու պտի գրազ գայր էլի, գնայր։ Հա, խմեն է։ Այս, կխմեն իրը չոս բաժար։ Հապետ է հետա անտորմուզ ատվեք, 40-ատ կա։ 40-ատ չի, քիչ է։ Բերնդի է թա բա։ Ոգյակ չեմ կարում էրսի դուս վանը։ Շուշան եկան ստեղից ընդե դրիս ճեղվալ։ Ոչ ինչ, մեկ։ Հա բայց ասեք հաշվիր ինչ նա փոխում։ Ոչ Ատես ճապճալը գրխիտ մնեց ուրսը։ Ուտ։ Ինը։ Առադի լավ առան ինձ համոսված խոսաց առա, ես եմ։ Տոս։ Հայտարակ եղան կարա, ուրեմն եմ ես եկուս միսոր որ տեղ էթ համասենք նստենք բան մարդիկը լեմ բան չեմ կարա, ասեմ Հայկը նիկուս 10 հատ կարա շահորմա ուտի խոսքի բան ու գրազ գամ չեմ կարա, սյոն։ Այսինքն չեմ կարա էլի համոզված սենց 5-6 հույս դնեմ 7-8 9 10 10 Արդ է բան օրինակը շարմա ու սիրում ա խոսքի բայց Այդ չապը չապը ինչ տա 5 7 8 9 10 տաս, տաս, երվերսում։ Իվա տենրնում բթեննես եթան ռեվերսկանում։ Չեմ կարում ես ռեվերսան է։ Եվ ուշում տասատես տեղ, 40 հատ ռողովոր, չոտքի 40 հատ մնացել ալը։ Շուշ եթե դու չտես վսե լարդայում։ Դի սպասիմ ատ համոզում եմ ինքսինց։ Հայստ է մի ատում է ծավում։ Հայստ է մի ներս պճասում։ Այկ կեզի բան։ Երախ կարան։ Արա այդի ժարի տարածք էր։ Արա ժարի տարած ես էլ։ Արա ժարի տարած ես էլ։ Չէ չէ։ Սրնած։ Բայց լավ մի քերը ժամը դարձնի։ Էստեղ եմ դիմանային չանեմ։ Չեմ կարող ուտեմ, ժողովուրդ, չտեմ, հանձնվում եմ։ 40 հատ պելմենի մնաց, 60 հատ ընկերա, են չեմ կարում։ Հոսըմ էի, դարձ։ Դե դու ես։ Գնա։ Դուր։ Նումա։ Հրը միակ ջուր բերեք, կարող ոչ ջուր խմեմ լավում։ Հանա ճիշտ ես ասում, ջուր բերեք, հրը ջուր բերեք։ Պապերի կպայթեր։ Ասում կարող ոչ ջուր խմեմ կարանամ, մի քարսունան ուտեմ։ Մարան կպայթեր։ Այն այս ջուր է ուտեք էր ասը ջուր է խմում։ Ջուր խմեք։ Ինձ Շնորհակալություն դիտման համար։ Հաջողություն։ Մի անեմ չատի։ Ուզում եմ ասել, ինչքան տևեց, ցերը տվեք բանը։ Սամբեծրոպե, 27 րոպեում ես կերա 60 հատ պելմենի։ Եվ ես համարում եմ, որ ես մեծ ճանապարհ անցա։ Ես, այ։ Շուշ, всё, հա։ Ինչո՞ւ նույն ճոպզոս այդ կոնկերո ու դեմարո։ Ապա, դեր դեսիլից մզիբին։ Շնորհակալ եմ, որ նայեցիք, շնորհակալ եմ նրանց, ովքեր որ հավատում էին ինձ։
Բայց ուզում ասել, որ ցավոք սրտի չկարողացա հաղթահարել 60 հատից ավել, իսկապես շատ էր ինձ համար։ Այդ հիմա շատ վատ եմ ինձ զգում, շատ վատ, անգամ կուլ չի գնում ոչինչ, խայտառակ սրտխառնոց ունեմ, մի արեք սենց բաներ, մի փորձեք ուտել 100 հատ պելմենի, գրեթե անհնար է դա, որովհետև ճիշտ է, կեսից ավել անցա, բայց շնորհակալ եմ բոլորիցս շատ, որ միշտ շնորհացիք, ձեզ ջան։ Ու դեռ չափից դուրս վատ եմ զգում, հանկարծ նման բան չանեք, ես չեմ կարողանում փսխել, ու որ վատ եմ զգում, ոչ սիրտս արագ է խփում, շատ արագ, լավ չէ։